Դեկտեմբերի 10-ին, 11-ին արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում ունեք շատ մեծ միջոցառում, խնդրելու եմ, ասեք, ինչ միջոցառում է, նպատակը էլի նույնն է արդյոք, եւ վայրը նշեք, ովքեր կարող են մասնակցություն ունենալ, մասնակցել, որպեսզի մարդիկ իմանան, տեղյակ լինեն։ Լիլիթ ջան, համեցեք։ Ասկե առաջ ունեցանք մեկ հատ զատգվա արդիվ, 50 վաճառող Հայաստան են մասնակցեցան եւ բացինք բոլոր հայ քաղուտին Լոս Անջելեսի մեջ։ Ուրեմն հոնդերեն եւ ոստերեն իրար միացուցինք առաջին անգամ լալով ներգայացուցինք ֆեստիվալը։ Հիմա պիտի ունենանք Hope for Christmas անունով ծերնարգմը Գլենդելի մեջ, որ ավելի մեծ է դեղը, նորեն նույն ձևով Հայաստանի արդատրողը եւ Սպիրկի Գլենդելի մեջի արդատրողներ իրար միանան, ներգայացնեն իրենց արդատրությունը։ Հայաստանի մեջ են այս անգամպայց մասմը հավանապար, քան եւ իրենք իրենց ձերկովը ցուցադրեն իրենց արդատրությունը։ Ավելացնեմ, որ Զադիգի ֆեստիվալին ունեցանք 1 օր գիրագի օրով ամբողջ օրը, բայց այս անգամ պիտի լա 2 օր, ուրեմն շաբաթ գիրագի պիտի լա ամսուն 10-ին, 11-ին, եւ պիտի լա Glendale Civic Auditorium, ովքեր որ Glendale-ի մեջ են, արդեն լավ դեղյակ գլան, որ դեղադի։ Նաեւ այդ հյուրերու մասին, որ Հայաստանեն պիտի ներգայանան, հրավեր ուղարկեցինք իրենց, որ վիզաները հստանան, եւ հույսով ենք, որ մոտադենեն ադոր պատասխանը կստանան, հույսով ենք, որ պիտի լան եւ ներգայացնեն իրենց բրենդը, իրենց ապրանքը։ Եվ մեր նպատակն է, որ քանի որ Քրիսմսը եւ ամեն մարդ նվերներ գարնեն մեկը մյուսին, քաչալերել հայկականը, արնել հայկականը, օդար փամմա պիտի արնես, լավա, լավա արի եւ հայկականը արի, քանի որ վստահ եմ, որ որ հայկականը արնեն, չեն զղճար եւ գսկան դարբերությունը եւ որակը։ Ուրեմն այս ցեվով թե հայկական արդատությունը քնորթին ներգայացուցած գլանք եւ նույն ադեն կորձ ստեղծած գլանք Հայաստանի մեջ եւ այդ փոքր միջին արդատրողներուն եւ հարգավ նաեւ մեր Գլենդելի կամ Լոս Անջելեսի հայ կորձադերերուն։ Իմի չայլոց կուզեմսել, ինչու շատ վստահ եմ, որ հայկական որակը շատ լավն է։ Մենք մասնակցեցանք Chocolate Expo-ի գերեվի 3 շաբաթ առաջ կամ մի քանի շաբաթ առաջ եւ ոչ հայկական շուկային մեջ։ Եվ բոլոր արդատությունները, chocolate-ները, որ մասնակցած էին, award արին, bronze medal արին, դարբեր award-ներ արին, որ հբարդանալի էր, որ հայը։ Հինգ ընկերություն award արա, որ ասինչ որակյալ համեղ արդատություն էր։